Gold. Monte. Ձեր թափված ամեն կաթիլը արյան, ախր չիմացակ, դարձավ կանչ ուղողանչ հայ նվիրալի, հպարտանալու կարորյա փոքրիկ մի պատերազմում, որ կամանց, կամանց խառնում էր ձեր սրպացած հոգիներին, նոր սրպացող հոգին ջահել հայ զինվորիս։ Ապրիլ ամսին եղեր նագոր սուրքերի նման, հազերին էր նարյուն արբու հայոցող մտան, բայց զորեղ էր կամքը մեր հայ կած զինվորների, ահեղ կրվում նման էին մահապարտների։ Բայց զորեղ էր կամքը մեր հայ կած զինվորների, ահեղ կրվում նման էին մահապարտների։ 106 հարցիվ տղան էր նահատակվեցի, վայրակ թշնամուր մայր հողից ետ չպրտեցի։ 106 հարցիվ տղան էր նահատակվեցի, վայրակ թշնամուր մայր հողից ետ չպրտեցի։ Հաղթության ճամփով անցել, հզոր բանակեց դարձել, հայոց բանակ փառապանց, պաշտպանեց մեր հայրենյաց։ Հաղթության ճամփով անցել, հզոր բանակեց դարձել, հայոց բանակ փառապանց, պաշտպանեց մեր հայրենյաց։ Քարորյա պատերազմ հաղթության, հաղթանակ էր հայ ազգի ու քրիստոնեության, կամավորները կանգնեցին զինվորի կողքին, դժվար պահին մարտական էր հայորդ ու ոգին։ Կամավորները կանգնեցին զինվորի կողքին, դժվար պահին մարտական էր հայորդ ու ոգին։ 106 հարցին տղան էր նահատակվեցին, վայրակ թշնամուն մայր հողից ետ չպրտեցին։ 106 հարցին տղան էր նահատակվեցին, վայրակ թշնամուն մայր հողից ետ չպրտեցին։ Հաղթության ճամփով անցել, հզոր բանակեց դարձել, հայոց բանակ փառապանց, պաշտպանեց մեր հայրենյաց։ Հաղթության ճամփով անցել, հզոր բանակեց դարձել, հայոց բանակ փառապանց, պաշտպանեց մեր հայրենյաց։ Հայոց բանակ փառապանց, պաշտպանեց մեր հայրենյաց։